Meray sorvan niyutune serun da pohuchan dijvarutyunere yev yerku serunneri michev yegaz dijvarutyuna tsnogneri u yerekhaneri michev nranq unen tarber mtatselaker tarber mshakuyt tarber music tarber haskatsoghutyun u tarber technology yev ichpes karogenk et yerku մեր եւ երեխաների աշխարհը մոտեցնելով ու իրար կարողանանք մեկ հատ միասին աշխարհ սարքենք, որ այդ աշխարհում երեխաները ավելի հանգիստ ու ճիշտ ձևով մեծանան եւ ծնողներն էլ ավելի ուրախ ու հանգիստ ապրեն իրենց կյանքը։ Կյանքը մեր երեխաների համար 21-րդ դարում շատ տարբեր է մեր կյանքից 20-30-40 տարիներ առաջվա։ Ժամանակի կարճ լինելու պատճառով այսօր միայն կուզեմ կենտրոնանալ 3 կարևոր կետերի վրա, որ պատճառ է դառնում այս տարածության եւ անհասկացողության ծնողների եւ երեխաների միջեւ։ Առաջինը տեխնոլոգի ազդեցությունն է։ Երեխաները ժամեր անց են կացնում համբյուտերի դիմաց, իրենց հաղորդությունը իրենց ընկերների եւ շրջապատի հետ text message-ի, cellphone-ի, Facebook-ի, MySpace-ի եւ այս վերջերս էլ Twitter-ի միջոցով է։ Երկրորդը TV, երաժշտության եւ ինտերնետի ազդեցությունն է երեխաների վրա, ուր երեխաները տեսնում ու սովորում են վարարկություն, անվայել խոսակցության ձև, մարդկային արժեքների սխալ հասկացողություն եւ իրական կյանքի սխալ ըմբռնում ու ընդհանրապես ունենում են կյանքի նկատմամբ սխալ մտածելակերպ ու հասկացողություն։ Երեխաները 3-4 տարեկանից արդեն ծանոթ են համբյուտերի հետ եւ ինտերնետի ու տեխնոլոգիայի հետ։ Դպրոցներում սովորում են այդ մասին, ընկերների հետ զբաղվում են այդ խաղերով, իսկ ծնողները իրենց կյանքի մաչուր տարիքի մեջ է, որ սկսում են նոր ծանոթանալ այդ տեխնոլոգիին եւ դեռ շատ ունեն սովորելու ու չեն կարողանում նույն ձևով հարաբերվեն երեխաների հետ, չեն կարողանում իրենց հսկեն այդ տեխնոլոգիի վրա, որովհետեւ երեխաները շատ ավելի առաջ են, քան ծնողները։ Այսօրվա օրով երեխաները պետք ունեն գործածեն այս նոր տեխնոլոգի սարքավորումները լիորեն, որովհետև եթե չգործածեն դրանք, երեխաները չեն կարողանում հարաբերեն իրենց ընկերների հետ, չեն կարողանում նույն լեզուն խոսեն, չեն կարողանում ընկերություն ստեղծեն, բայց ծնողի պարտականությունն է, որ շատ ուժեղ ձևով եւ ճիշտ ձևով նախ ինքը իմանա ու սովորի այդ սարքավորումների եւ տեխնոլոգիայի մասին եւ լիորեն տեղյակ լինի դրանից եւ նույն ժամանակ շատ ուժեղ հսկողության տակ դնի երեխային, բայց թողնի, որ այդ բոլորը գործածեն եւ կարողանան առաջանան իրենց կյանքում։ Այսօրվա երեխայի համար սրբությունները եւ արժեքները նույնը չեն, քան իր ծնողների համար։ Իբրև հայեր, այս խնդիրը մեզ համար առավել դժվար է, որովհետեւ մեր ծնողները եւ մենք ծնվել ենք տարբեր երկրում, ու երեխաները ծնվում են մի ուրիշ երկրում եւ այդ սերունդը տարբեր մտածելակերպ, տարբեր հասկացողություն ու տարբեր մշակույթի մեջ է մեծանում մեր մշակույթից։ Եվ դա պատճառ է դառնում, որ եթե չնչին հասկացողությունն էլ կարող է լինել երեխաների եւ ծնողների մեջ, դա էլ ավելի վնասվում է եւ ավելի դժվար է դառնում այդ հասկանալը։ Շատ խոսեցինք դժվարությունների մասին։ Տեսնենք, թե ինչպեսով ենք կարող օգնել այս կացությունը թեթևացնելու ու իմ աշխարհն ու քո աշխարհը մեր աշխարհը դարձնելու։ Առաջին կարևոր կետը՝ մտերիմ ու ապահով կապ ստեղծենք մեր երեխաների հետ, եւ այդ պետք է սկսենք նոր ծնված օրվանից երեխայի հետ։
երբ որ ուզում ենք երեխաներին մեծ տարիքում նոր սկսենք կապեր ստեղծել իրանց հետ, նոր սկսենք իրանց հասկանալ, դա արդեն շատ ուշ է։ Այդ կապերը մենք պետք է ստեղծենք առաջին օրվանից, երբ որ երեխան ծնվում է։ Եվ անընդհատ աշխատենք դա ամրացնենք եւ ուժեղացնենք։ Այդ կապը պետք է հիմնված լինի հավատքի ու հարգանքի վրա։ Եվ այդ ապահով մտնոլորտի մեջ օգնենք երեխան, որ կարողանա ինքը իրան արտահայտվի եւ ապահով զգա իրան իր ծնողների հետ հաղորդակցության ժամանակ։ Երկրորդը, սովորենք ու հետաքրքրվենք այս արագընթաց աշխարհի ու տեխնոլոգիայի մասին ու միշտ ներկա լինենք երեխաների կյանքում։ Երրորդը, ծանոթացնենք եւ սովորեցնենք մեր արժեքներին, մեր պատմությանն ու մշակույթին եւ ստեղծենք նախապայմաններ, ուր երեխաները հպարտանան նրանով, որ հայ են։ Իսկ չորրորդը, պետք է խնդրեմ ձեզանից, որ աշխատեք, երբ զգում եք, որ օգնության պետք ունեք, դիմեք օգնության առանց քաշվելու եւ առանց ամաչելու, որովհետեւ օգնությունը կա եւ կարող եք օգտվել։ Մեր համատեղ աշխարհը առողջ, ուրախ ու ապահով մեկ մտնոլորտ է, որ երեխան կարող է հասնել իր կարողությունների գագաթնակետին։